Չի կարդում ինչա գրած հոդվածի մեջ, ինքը վերնագրից արդեն ենթադրում ու սկսում քեզ հետ վիճել, քեզ վիրավորել։ Այսպիսի պոստ էի գրել, ինչ եք կարծում, աղջիկը պիտի սպասի տղան առաջարկություն անի, թե եթե ինքը ուզում է առաջարկություն անել, ինքն էլ կարող է դիմել։ Ու տակը գրել են, ոչ, աղջիկը պիտի աղջկա ձևով մնա, տղան պիտի առաջարկություն անի։ Խնդրում եմ ուշադրություն դարձնես այն բանի վրա, որ ես ասում եմ աղջիկը պիտի առաջարկություն, ես չեմ ասում սիրո առաջարկություն։ Ու ես պատասխանում եմ տակը կոմենտով այդ գրողին, էլի, դե ինձ մոտ հրահրել ես, Ռուբեն։ Հա, հրահրում եմ, որ ժողովուրդ ուշադրություն դարձրեք, ես ինչ եմ գրել։ Ես տակը գրել եմ այսպիսի մի փոքրիկ պատկեր։ Ասում եմ, այսինքն բիզնեսմեն աղջիկը տեսնում է, որ գործընկերոջ կամպանիայի ղեկավարը տղամարդ է, պիտի առաջարկի, որ գործընկերություն անեն իրար հետ, համագործակցեն, բայց չի պիտի առաջարկի, հա։ Ասում է, դե ես տենց չէի ասում, ասում է, ես ասում եի սիրո, բայց ինչ ես ասում սիրո, սիրո մասին եմ գրել։ Ասում է, բա ինչի մասին, ասում եմ, ընդհանուր, ընդհանուր։ Ու ասում եմ, սովորեք կարդալ մինչև վերջ ինչա գրված, հետո նոր արձագանքել։ Հենց դրանից նաև գալիս է, որ մենք վեճերի ժամանակ էլ իրար չենք լսում։ Մարդը կես խոսք ասում, ասում է, գիտեմ, գիտեմ ինչ ես ասում, դու ինչ գիտես։ Ինչ գիտես ինչ եմ ասելու։ Նաև ընդհատելով ավելի ենք բարկացնում իհարկե դիմացինին։